mezaren kuanun eder. Gı paravoren kuanun amenagaru asvaz. Mia kanun ne vor amen pan khonarvi. Mia kanun ne vor iragan ev chishmari. Mia kanun ne vor karoghi haktel amen problemner. Mia kanun ne vor gentani e havidyanes havidenis. Ink haktes hivantutyan. Ink haktes akhkatutyan. Ink haktes amen tesagi divayin panin. Ganche Hisusi anuna yev gphergvis. Ganche tirosh anuna yev gasadakhvis. Ganche tirosh anuna yev gphshishkvis. Miak iragan yev chishmarin voghs anun vor gkhortse, vor ga, vor glese, vor gpatasxane. Men gmezaren kho anuna. Men gmezaren kho anuna Hisus. Tun iragan es ameni chen aveli. Tun chishmarin es. Gmezaren Doktor Şokta Liseye Toha Hisus Anunen Hallelujah Tomen İravicak Lise Yev Baban Svi Omen Problem Honarvi Men Kahagen Yev Gagan Çeng Hisus Anunen Dertun Mezes Dertun İraganes Şinoraganek Vorgas Hisus Շնորհակալ ենք, որ եկար եւ մեզի այցելեցիր եւ մեզի գդար Հիսուս։ Մենք այսօր քո շնորհիվ, քո խաչի շնորհիվ այսօր ոսենք Հիսուս։ Մենք այսօր հաղթողներ ենք քո խաչի շնորհիվ։ Մենք այսօր առողջ ենք քո խաչի շնորհիվ։ Մենք այսօր օրհնվածներ ենք քո խաչի շնորհիվ։ Մենք եւ մեր սերունդները այսօր օրհնված ենք քեզ մով Հիսուս։ Հալելույա։ Յաշուա Միակ իրական Աստված Հիսուս Դիրե եւ թակավոր աս վայրի մեջ Գործե աս վայրի մեջ Թող մեն թեւ ազատ արձակի ամեն մեկ մարդու Ամեն հիվանդություն հերանա աս վայրեն Հիսուս Քրիստոսի անունով Ամեն անես քանդվի Հիսուս Քրիստոսի անունով Հիսուս գործե Տիրոջ ներկայությունը ոսե Փաստ քո սիրտդ եւ ստասիր քո հրաշքդ Քու թակավորությունդ Հավիդյան է Հիսուս Շնորհակալ ենք ամենագարող Աստված Շնորհակալ ենք երկնքի եւ երկրի միակ ճշմարիտ Աստվածը որ դու մեր գողքին ես մեր հետն ես գզորացն ես գբարձրացնես գազադակրես գբժշկես քու կովդե որ միակ հույսը գա քու կովդե դեր ամեն փակ ճանապարհներուն ելքը ուր որ ճանապարհ գա որ քոս գտվա դուն ելքն ես Հիսուս քու անունը ելք է ամեն փակ ճանապարհի հալելույա հալելույա գմեծարեն քեզի գփարապանեն քու սուրբ եւ զորավոր անունը Գսենք որ դու մեծ ես, ամենակարող ես, իրական ես, ճշմարիտ ես, զորեղ ես եւ ամեն շաստվածներ կխոնարվի քու առջեւ, ամեն գուրքեր կխոնարվի քու առջեւ, որովհետեւ դու զորավոր ես, որովհետեւ դու իրական ես դեր։ Հալելույա, ամբողջ սրտով ծափարի Աստու։ Ամբողջ ուշով ծափ դու Աստու։ Շնորհակալության ծափ դու Աստու։ Հայր որդի եւ սուրբ ոգու միակ ճշմարիտ Աստված։ Հալելույա։ Ժողովուրդ։ Գիտեք մենք ինչ Աստծո գաշտենք։ Գիտեք մենք ինչ անուն ունենք։ Աստծո ներկայությունը հրաշալի է ոս հիմա։ Գուզեմ քո հոգի դսկադի։ Հիսուս անվան արչև գխոնարվի ողջ ժողքը։ Հիսուսի անվան արչև գխոնարվի ամեն թևերը։ Հիսուսի անվան արչև ամեն խնդիրներ գլուզի ասի սուրճ չի ճշմարիտ է։ Թևերը ազատ կարծագի ամեն մարդու երբ որ Հիսուսի անունը լսե։ Գանչեք դունից մեջ, գյանքից մեջ Հիսուսին անունը։ Մենք օրհնվածներ ենք ժողովուրդ, գիտեք։ Մենք օրհնվածներ ենք, որ ունենք Հիսուսի անունը։ Շատ դխուր դեմքեր կան։ Դու պետք է ուրախ լաս։
Դու պետք է ուրախութենեդ լաս, որտեղ դու ունիս ելք, որտեղ դու ունիս հաղթանակ։ Հիսուս Քրիստոսը մեր ելներեն հարություն արավ, սիրելիս։ Հիսուս Քրիստոսը թագաղի մեջ չի մնաց, հարություն արավ, ասկերես ինչ ասել է։ Ուզեմ այն զորությունը, որ ես հիմա գիսկամ, թողի մա տպնացես Հիսուս Քրիստոսի անունով։ Հիսուս Քրիստոսը հարություն արեր է, այսինքն մահը բարդվեր է, այսինքն աղկատությունը բարդվեր է, այսինքն պրոբլեմներդ, որ գա, հաց գա, չի գա, անոթի պիտ մնաս, հակուստ գա, չի գա, դունից վարձ կպիտ տաս, ասի գա, հատի, ասոնք բարապ պաներ են սիրելիս, ասոնք Հիսուսի արյունին քովի ինչ է, ասի հիվանդության արջև ինչ է, ամենամեծ հիվանդությունը Հիսուսի անունը արջև գթողա գպախի, ասի ճշմարիտ է, ես հոս չեմ ելացեցի սևագրություն չեմ ներում, ասի գյանք է, ասի իրականություն է, գյանք և ճշմարտություն է, ամեն, մեկ հատ սրտանց ժպտա, ուրախ եղիր, որդուն Հիսուս ունիս, այդպես ծապար է և այդպես հրամեն ստիր, հալելույա, բարք Հիսուսին։ Այսօրվա խոսքը ինձի համար շատ հարազատ է, ես աս խոսքով գաբրիմ, ես աս խոսքով գխոսիմ, այսօրվա խոսքին վերնակիրը կախնի զուղակ, կախնի զուղակ, ինչ այդ կախնի զուղակը, այդ կախնի զուղակը խոսքն է, գիտես մենք ամեն օր շատ խոսքեր գխոսինք, կախնի զուղակը անևորդուն հրճագում գնես, առանց գիտակցելու, առանց մտածելու և հոնդեղը դուն զուղակի մեջ գնաց, ան զուղակը, որ սատանան պատրաստեր է, դուն մեկ խոսքով սատանային թուրգը պանաս կյանքիդ մեջ, ես պիտ մերնիմ, աման մերա, ես հիվանդ եմ, ես հաջող չեմ, ես ասանք չեմ, գիտես դու մեկ խոսքովը սատանային իշխանություն կուտաս կյանքիդ մեջ, շատ լուրջ է, նայ, դու խոսքովդ գվորոշես, որ ով և որու ծրակիրները գադարվի կյանքիդ մեջ, որու ծրակիրը, աստո կամ սատանային, նայ, սատանան ունի ծրակիր կյանքիդ մեջ և աստվածա ունի ծրակիր կյանքիդ մեջ, և որ դու խոսիս կյանքի խոսքեր, աստծո կյանքը և աստո ծրակիրները գուքան կյանքիդ մեջ, բայց եթե որ դու խոսիս մահվան խոսքեր, սատանան գուքա գիշխե և կյանքը դակնո վրա գլլա, իրական դակնո վրա գլլա, եկեք միասին փանանք Արագած 18-ը 21, նա ինչ կսե։ Կսե մահն ու գյանքը լեզվին ձերքն են և անոնք, որ զայն գսիրեն, անոր բդուղ ու գուդեն։ Մահն ու գյանքը մեր լեզվին մեջն են, թուն ինչ ավելի գսիրես, մահը գամ գյանքը, թուն անոր բդուղ ու գուդես։ Սատանան կհամոզե մարդոց, որ խոսքը գբարձացն է, խոսքի հեղինագությունը կամ խոսքի իշխանությունը գբարձացն է մարդու սրդի մեջ։ Գսեմ, ես շատ լսեր եմ մարդոս մեր, որ գսեն, օրինակ այսպիսի խոսքեր գսեն, ենեց գսեմ, Հիսուսի անոգը կանտեմ, ես մուրջը ձեր կսպրնած, իմ շրջաբադիս մեջ, ամենը գիտեն ասի, մեկը եվ որ սխալ խոսխոսի, մեկը ասեն է ես բիտ մերնիմ կամ մերա, գսեմ, թուն չես մերին և գարբիս և դիրոշ գործերը կպատմես։ Մեկը գսե ես հիվանդ եմ, գսեմ, թուն Քրիստոսի վերկերով բժիշկ կվազիս։ Ասի իմ գյանքիս հեղինագությունները մեկն է։ Եվ որ ես շատ մարդոս գսեմ մի սեր ասանք բան, ինձի գսեն դե գադակ է, դե իմա պեր եղերը գիտեք ինչ, որ սեն են սատանա գադակ կնեմ գոր, ասանք եղերը, որ սատանա գադակ է ասի, սիրելիս լուրջ է խնդիրը, ծուն այդ կու պերնիտ խոսքերով սատանային թուր գպանաս կսես պարի եգար իմ գյանքիս մեջ, եգոր և դակ նուվրա արե, գիտեք որ ազատակրության ծարայության ժամանակ եվ որ ես եղերը, որ հարցուցեր եմ թևին, որ ուրգե եգար, մեր անգամը սերը, որ իր հորք էր ես մանեն։ Եվ ետք ես հարցուցի, որ կու բաբատ եվ որ մերավ դում պամը սիր, սավ այո, սի որ երանի մերնի մասկյանքը ինչ այլևս։ Լսե ինքը սավ, որ մերնիմ ինչ այս կյանքը, սատանային թուր պացավ։ Եվ մտավ իր թևը, մտավ իր մեջը, և այդ թևը իրեն գդանչ է, գչարչար է։ Մենք այսօր խաղ չենք խաղար ժողովուրդ, շատ կարևոր է ասիգա,
Այսօր եթե դուն արորիայիդ մեջ կուգինիդ կո ամուսինիդ չեմ գիտեր ինչեր գխոսի սկսես չեմ դուն մեկ հատ քննեք ու ապրելագերբդ մեկ հատ նայի շատ ծյուրին գրնամտներ սատանան մեր յանքի մեջ խոսքերով մեր միտքը գփռնե մեր շունչը գփռնե մեր սկացումները գփռնե նայեցեք ինչ կսա հազո խոսքը Արագած 26:2 Արագած 26:2-ն գսե Արանց բաճարի անեցք չի կար Ինչ լուրջ է Արագած 26:2 Արանց բաճարի անեցք չի կար Իսկ ես ուրիշ բան մկրվեր եմ ածկես վերջն է Արանց բաճարի անեց չի կար Մեր յանքի մեջ գուքան անեցքներ Ինքը շատ շատ են բայց այս այսօր մեկ գեդին վրա պիտի խոսիմ գլա մեղքի բաճար գնա զանազան բաճաներով անեց գուքա բայց այսօր պիտի խոսիմ ես այն անեցքի մասին որ կուպերնետ գելլե Տուն գրնաս անիձեր կուգյանքդ կուպերանովդ Հիմա մենք պիտի խոսենք վարի շատ օրինակներ պիտի բերեմ ասվաշունչեն Եկեք բանանք Արագած 6:2 Սիրելիս տուն եթե պիտի խոսիս հաջիս կխնդրեմ լսե ինչ կխոսիս Շատ կարևոր է Հավատքի խոսքեր կխոսիս անհավատության խոսքեր կխոսիս Մարդիկ կսեն ես չեմ հավատար այս բանին ես հույս չունիմ այս բանին Որչա որտուն խոսիս գրնալալ հիմա ինձ շատեր գսեք որ ծայրահեղ եմ բայց ասի երբեք ծայրահեղություն չէ ասի ճշմարտություն է բզդիկ երբ որ տուն գհրճագես անհավատության խոսք տուն անհավատության թևին դուր կփանաս որ մտնեք ու գյանքիդ մեջ ու սրդիդ մեջ եւ տուն օրը օր գսկսես քո հավատքդ գործընծնել եթե տուն առաջ բանի մը գհավատայիր հիմա գսկսես չի հավատալ որտեղ տուն հրճագումի մեջ ես լսե ինչ կխոսես տուն կու բեռնովը ծուղակի մեջ մինար արտուն զարտունը լանք Հույսի խոսքեր կխոսիս։ Դունից մեջ ինչ կխոսիս։ Ընտանիքի դեդ ինչ կխոսիս։ Ինչ կխոսինք հեսա մեջը։ Գյանքի խոսքեր, հաղթանակի խոսքեր, հույսի խոսքեր։ Ժողովուրդ ասոն դունի մտնոլորտ կփոխեն։ Քու դունից մեջ կփնագի կամ հավատքի հոգին, կամ անհավատության հոգին։ Քու դունից մեջ կփնագի կամ մահվան հոգին, կամ գյանքի հոգին։ Որոշե որ մեկը գուզես տուն։ Որոշե որ մեկը գուզես, որ մեկուն արչև թուր գուզես փանալ։ Նա ինչ կսա Աստծո խոսքը։ Քու բեռնիդ խոսքերովը որոքայթը ինգար։ Բեռնիդ խոսքերովը բռնվեցար։ Բեռնիդ խոսքերովը որոքայթը ինգար եւ բռնվեցար։ Որմե բռնվեցանք։ Սատանային թևերը։ Անոր համար շատ-շատ կարևոր է, որ մտածենք։ Եթե սովորություն եղեր այդ այդպեսի բարեր, որ մահ կբաճարե, անհավատություն կբաճարե, փոխենք, վարժվինք, սովորություն դարձնենք։ Ես իմ կողմից ասի սովորություն եղել է, վերջ։ Երբ որ խոսենք յանքի խոսքեր յանքով գլեսվի մեր յանքը։ Ամեն։ Երբ թյուրին, ավելի թյուրին գրնանք ծուղակի մեջին, գիտեք։ Երբ որ չղայնենք, եւ երբ որ խնդիրներու մեջ ենք, Եվ երբ որ գադագի մեջ ենք։ Նա երբ որ դու չղայնես, սատանան այնպիսի իրավիճակ կստեղծի քեզի, որ դու չղայնութենդ կուպերնդ ելլե խոսքը հրճագումը լա քու վրա, լա թեմինիդ վրա։ Լա զավագիդ վրա, լա ուսինիդ վրա, լա գինիդ վրա։ Լա չեմ գիտեր, եկեղեցի անդամի վրա կամ ոյևէ մեգումը։ Քեզի ների գծքե, որ դու ամենա թափ ամենա փիկը դու չղայնանաս։ Եվ քո շահանության պատ քո բեռնետ ելնե անեցքը խոսքը շատ ձնողներ եղեր է ցավոք սրդի մանավանդ հին հիմա չեմ գիտեր գավադան որ մանավանդ քրիստոնյաների մեջ փոխվեր է որ բիզիկներուն գսեն որ դու քեզ մե մարչելլեր փամ մը չես կրնարնել նայ մույսին ադի ավերի լավ է արդեն գիտես որ ասի շատ կարևոր է նայեցեք աստված մամայի եւ բաբայի դվերը օծություն Մաման եւ բաբան երբ որ խոսին իրենց զավակներուն վրա, հավատացեք, որքան զավակներու ցանկը փճացեր է եւ որքան զավակներու ցանկը անեցկով լեցվեր է, այդ անեցկը, այն հրճագումը աներևույթ ստվեր մնե, որ գհետաբնթե այն զավակին մինչեւ ցանկին վերջը, եթե չի քանթվի։ Մաման եւ բաբան, հայրը եւ մայրը ունին իշխանություն։ Հայրեր եւ մայրեր, լսեցեք ինչ կխոսիք ձեր զավակներուն։
Ունիկ օծություն Աստուծո մե հոգևորի մեջ եւ ձեր խոսքը շատ ցաներ կգշրե ձեր զավակներուն ցանկի մեջ։ Գրնալալ քու մեկ խոսքդ քու զավակի ցանկի մինչեւ վերջին օրը իրեն կհետապնդե շուքիպես եւ ինքը եթե հաջողություն չի գտներ եւ կփնտրե որ ինչն է պատճառը գրնալալ քու մեկ խոսքիդ պատճառն է որ ասեր ետուն ցանկի մեջ չես հաջողի։ Մի անգամ չղայնացար եւ ասիր տուն ցանկի մեջ չես հաջողի։ Հավատա գսե մեկ խոսքը գփավե։ Մեկ խոսքը Արտունն լանք, Զարտունն լանք։ Ընտանիքի անդամներ իրարու, ընկերներ, բարեկամներ իրարու, գադագի մեջ։ Մույս գետը որ նեղության բարակային, նույնն է, նեղություններ գուկա մեր յանքի մեջ, ֆինանսական, առողջական, մեկը երբ որ առողջական խնդրի մեջ է, ցաներ է ցավը, սադանան հասկացնե այդ ցավը, որ այլևս սկե որ մարդուն փեռնեն, ելնե որ ասե մերնի մալ ազատի մասսավեն։ Մահվանոքին կանչես եւ գրնալալա մերնի։ Անոր համար քաչալերեցեք ձեր չորս կողմը ով որ գա ձաներ հիվանդներ կամ նույնիսկ դու գլխուցավ չեմ գիտեր։ Որ չափ նեղի ինակ, ֆինանսական խնդրի մեջ ինակ, ու շատիր եղեք, լրեցեք օն, լրենք։ Դեղեր գա պետք է լրենք։ Շատ ու շատիր լանք։ Եմանավանդ գադագի մեջ։ Ահ հաս գադագը։ Ես շատ գադագ ասեմ մարդ եմ, բայց գադագներուս մեջ ու շատիր գնեմ սխալ հրճագումներուն։ Գադագից է ով Բարեկամը բարեկամին կամ ընտանիքի անդամը ընտանիքի անդամին գադագի ցևով բաներ խոսի։ Բայց սադանան չի գիտեր, ինքը գադագի ցևով գառնե այն խոսքը եւ հա վերջ, քնած, անես կմտավ։ Ուրեմն լսենք ինչ կխոսենք։ Աս խոսքը հիշեցեք, քու բեռնիդ խոսքերովը որոքայթը ինգար, բեռնիդ խոսքերովը բռնվեցար։ Չի բռնվինք։ Մենք ազատ լինանք այն բռնվածությունեն։ Մենք ազատ լինանք այն զողագեն։ Ամեն։ Հալելույա։ Հիմա մի նշենք մի քանի գեդեր։ Գրեցեք ենթավերնակիր։ Ինչ են բադահածները եւ որ խոսքեր են կբադահին այն եղածները։ Առաջինը։ Գրնակ գեդերով գրել, ով որ գրե։ Մտավոր կամ սկացմունքային անգում։ Մտավոր կամ սկացմունքային անգում, այսինքն ինալ։ Դուք գիտեք որ խենթությունը որ մարդիկ խենթ կլում գտեսնենք ճամփաները խենթ մարդիկ մտավոր խնդիրներ ունեցողը ադոնսմե որոշ մասը ոչ ամենը որոշ մասը անիցքի պատճառով է հիմա փամը միցեմ գսես շատ զայրահեղության կացիր որ գսենք ասպանը ինձ խենթացնե երբ որ ասպանը լա ես կխենթանամ Կումդքից ասպարեզի մեջ տուն անեց քրճագեցիր։ Մտավոր անգումի մեջ կերթակում իդքդ։ Մույսը։ Չեմ գրնար համբերել։ Ես սկասմունքային բարական գսեն, ես չղայնեմ։ Ես չղայնեմ, չեմ համբերեր, ես չղայնեմ, շատ։ Կու սկասումներուդ վրա տուն գիշխես կոր կու բեռնիդ ելած խոսքերով։ Մեր սկասումները արդեն ելևեջի մեջ է։ Այլ մնաց մեր բեռնին ելած խոսքերով իրենց նման դակնու վրա գնենք։ Մենք որպես հոգևոր մարդիկ գրնալալ, որ մեր սկասումներուն պատճառով մենք շեղինք։ Շատ կարևոր է ասի։ Երբ որ քու բեռնին ելած խոսքերով դուն ասպեսի բարեր կգործածես, չեմ գրնար համբերել, ես չղայնեմ, ես շուտ կչայնանամ, ես դժվար կներեմ։ Սկասումները դուն արդեն վերջացուցիր։ Իշխեց այն թևը որդուն խոսեցար եւ բացիր իրեն թուր եկավ եւ իշխեց սկացումներուդ եւ մտքիդ վրա։ Երկրորդը գրկնվող հիվանդություններ։ Գրկնվող հիվանդությունները գրեթե մեծ մասը ասեմ գուկա սերընթական որպես սերընթական անից։ Բայց նաեւ գուկա մեր բեռնեն ելած խոսքեր են։ Շատ մարդիկ ես լսել եմ Մամատ բզդի գտնե շատ լսերեմ ասի գսեն ինչ հիվանդություն կա ինձի գտնե Կլխուցավ ինձի գտնե ասի արդեն գրկնվող հիվանդություններու թուրփացավ Գպշիշկվի յետ գուկա Գպշիշկվի յետ հիվանդություն Գպշիշկվի գրկնվող միշտ Օրինակ մա աս գեդը շատ ինձի գնացնե Օրինակ, անցը խնդրեմ ունի։ Գսե
Աղջիկս ինձ ի էլերե, մարս ուղությունը լավ չէ։ Աղջիկս ինձ ի էլերե, գլխու ցավ ունի։ Արդեն զավագին աբական մերծուց։ Խնդանք ու բայց լուրջ է։ Ցունի եղերես։ Եկուն աղոթե քեզի համար, քոնի զավագիտ մի հրճագեր։ Ես մամայիս էլերեմ, արյան ջան շում ունիմ, տանսիոն ունիմ։ Մամայիս էլ, մամա շաքար ուներ, ես աշաքար ունիմ։ Ադ գրգնվող հիվանդությունը գփոխանցվի քեզ մեզ ավագիտ գհրճակի փոխանակս էս մամաս այսպիսի կամ բաբաս այսպիսի բան ուներ, բայց ես կքանդեմ Հիսուս Քրիստոսյանով իմ վրաս եւ ինձ մեջ չի գա այդ բանը։ Ես առողջ եմ եւ ինձ մեջ վասերուն թե միջուն են այդպիսի բան, որտեղ մենք Հիսուսի արինով մաքրված ենք, մենք Հիսուսի արինով առողջ ենք, բժշկված ենք, ինչ գլխուցավ, ինչ արյան ճնշում, բարք Հիսուսին։ Գսեն հյուրասեի, անպայման միտքա։ Հավատք չունին, որ հյուրասեն կգդրվի։ Երրորդը, չփերություն, չփերություն, այսինքն զավակ չունենալու պրոբլեմ, վիժելու ունագություն, այսինքն զավակ հղիկը լա, բայց գործընծնե զավակը։ Այսինքն երրորդ գետն է, որ գանացի խնդիրներ, այսինքն հրճագումներ գնեմ, որ մանամատ եթե պրոբլեմ ունի, օրինակ գսեն այերը որ անցել լսերեմ, գսեն ես չեմ կարձեր հղանամ, ես պրոբլեմ ունիմ եւ չեմ հավատար, որ ես կհղանամ, արդեն վերջ գնքեց, չփերության հոգի գա ժողովուրդ, չփերության հոգին գրնալալ գուկա սերունտե, գրնալալ քու փերնե դելաս խոսքով կգանչես իրեն։ Ես չեմ հղանա, ես զավակ չեմ ունենար, ես սերուն չեմ ունենար, ընտանիքիս մեջ մեկը գար, ես ալ գարձես այդպես եղա, չէ լավ որ, խոսեցեք ձեր հարազատներուն, բարեկամներուն, չի գա։ Աստված ունի մեզի համար ելք, խոսիր Աստծո խոսքը կյանքից մեջ, մեզի դիտողներուն մեջ նա, եթե գան անձեր, որ իրենք չեն ամուլ են, խոսիր կյանքի խոսքերս է, ես սերունտի մայր պիտի լամ։ Խոսիր գյանքի խոսքեր, խոսիր քու մարնիդ հետ, գյանքի խոսք, ասես առողջ եմ, ես օրհնված եմ, խոսին գյանքի խոսքերը ժողովուրդ։ Մահվան խոսք չի խոսինք։ Հաջորդ կետը, քայքայված ամուսնություններ եւ ընտանիքի, ընտանիքեն օդարացում, քայքայված եւ բաժանություն, բաժանություն ընտանիքներու մեջ, ամուսնալուծություն, այսինքն դիվորս, ասի անեծք է։ Մարդիկ կան, որ գսեն, ժամանակին ես փախտակուշակի գացի, եւ ան փախտակուշակ ինձ իսա, որ օրը բիթ օրը գտեսնեմ հոստեղը, որ օրը բիթ կա ամուսինըդ քեզի բիթ ցկե բիթ երտա, եւ ան ինքը գհրճագե, եւ ան ինքը գհավադա։ Գամ օրինակ ամուսին ին գադակ կնեն, գսեն ասանք բանանեսն է քեզի գցկեմ, ա ասանք բանանեսն է երես չեմ նայր, լուրջ է, արդեն մտավ այն բաժանումի հոգին։ Սիրելիս քո ամուսնությանդ վրա խոսիր գյանքի խոսքեր, միապանություն։ Շատեր գսեն, եւ որ ֆինանսի պրոբլեմը լա իմ ընտանիքի մեջ, ես չեմ թիմանար, գցկեմ իմ ամուսինիս։ Իրավ գսես։ Խոսք դվերն աստծո արչեւ, որ ամեն բարակային միասին միտ մնանք։ Սիրելիս ան խոսքը որդուն գխոսիս, օրը գուքա, ֆինանսական պրոբլեմ գլա, եվ դու չես իմանար, որովհետև դու հոգի կանչերես քու կյանքիդ մեջ ժամանակին, եւ դու գցկես կհերանաս, եւ քո ընտանիքիդ մեջ կա բաժանություն, եւ այդ բաժանությունը անեցք է, որ քեզ մեջ կրնալալ հետաբնտեք ու սավակներուդ։ Անոր համար ամուսին գիներ իրար հետ միապան միշտ հրճագեցեք, մեզի ոչ մեկ բան կրնա բաժնել, Աստծո միացուցածը մարդ եւ իրավիճակ չի գրնար բաժնել։ Մենք օրհնված ենք, մենք միջև խորձերություն միասին կմնանք, մենք մեր զավակներուն օրերը կտեսնանք, հրճագեցեք ձեր ամուսնության վրա ցանկի եւ սիրո խոսքեր, իրարու արդահայտելով սիրո խոսքեր, շատ կարեւոր են ադոնք։ Հաջորդը, շարունակական ֆինանսական ճգնաժամ, այսինքն շարունակական ֆինանսական պրոբլեմներ։ Ինչու գուքանաս շարունակական, գիտեք, որտեղ մենք շարունակական գսենք,
Ես չեմ գարձեր հարստանում։ Ես կգարձեմ միշտ ասանք պիտմնա։ Բաբաս ալ աղկադեր, ես ալ աղկադ պիտմնամ։ Բաբաս աղկադեր, ինչ որ գներ չեր հաջողել, ես ալ իրեն ելեր եմ գարձես։ Հազիվ ձայրը ձայրին կհասցնենք միշտ, մենք ադանգ ենք, չեմ գիտեր։ Նայ ինչ է, ասի քու գյանքիդ մեջ ֆինանսական ճգնաժամ կփերե։ Ֆինանսական անես կփերե քու գյանքիդ մեջ։ Սիրելիս ֆինանսական անես կգուքա սերունդե։ Փաստուն գամ գնտունիս անի, գամ կհագարակվիս այն աղքատության։ Քիչի գարաչսի որ Հիսուս Քրիստոս հառություն արավ։ Հիսուս Քրիստոս խաչ ելավ աղքատացավ ինձ եւ քեզի համար։ Մենք ինչ իրավունք ունենք խոսելու այնպիսի խոսքեր, աղքատության խոսքեր, որ մենք մնանք չքավորության մեջ։ Դունիդ մեջ հրճագե որ ես եւ իմ դունը օրհնված ենք։ Մեր գարիկը Աստված իր փառքի հարստության չափով գլրացնե։ Ես բանիմը բագասություն չեմ ունենար։ Ես եթե այսօր ընդունող եմ, առնող եմ, վաղը դվող բիդելլամ։ Մի ընդունիր քու ներկա աղքատության վիճակը, ադի ներկա է, աբակա չէ։ Խոսիր հավատքի խոսքեր, հրճագե։ Աստծո խոսքը շատ կարտա, հոն ամեն ինչի փանալին կա, հրճագում կա։ Աստծո խոսքը լեցուն է հրճագումներով, սիրելիս։ Գյանքի խոսքերով լեցուն է, որ դու հրճագես։ Ասե, Դավիթին խոսքը ասե, որ արդար էր, բադանի էր եւ ձերացավ, բայց արդարին եւ անոր զավակին հաց մորալը չի տեսավ։ Ո՞վ արդար է հոս։ Ո՞վ արդար է։ Ժողովուրդ ցերք բարձացած եք, արդար եք Հիսուսի արյունով։ Արդարներ եք։ Եթե արդար եք, դուք հաց չեք մուրար։ Դուք անոթի չեք մնար, դուք անոթի չեք բարգի, Հիսուսը աղքատացավ քեզ ինձ համար։ Հիսուս անոր համար հրճագե խաչի վրայի եղած զոհի զորությունը։ Մի ընդունիր աղքատության անեցք եւ մի հրճագեր աղքատության խոսքեր քո յանքիդ մեջ։ Չքավորության խոսքեր, անհաջողության խոսքեր, իմ գործս այսպես է, իմ գործս միշտ ամսականս ծած է, ամսականս վատ է, ես դարիները ասանգ է, ես ուր որ մտնեմ, միշտ ամսականս ծած է, ուրիշը կմտնե հազարներ գառնե, ես կմտնեմ հարյուրներ գառնեմ, անեցք բեր իր յանքիդ մեջ։ Հաջիս Կաղաչեմ հաշորդը մշտական թշփախտ բադահարներու մեջ ինան։ Միշտ թշփախտ եղելություններու մեջ ինան։ Օրինակ այս բանը միշտ իմ հետս գլա։ Ես այդպես ալ գիտեի, որ փորձանք մը պիտքա գլխուս։ Աս խոսքը հələ չիղիս կտպնա։ Լուրջ կսեմ։ Գիտեի, որ ակսիդամի դլար։ Միտքես անցավ։ Գիտեի, որ պիտի վանտանար։ Միտքես անցավ։ Ան մշտական, ասի միշտ կխոսի, միշտ կխոսի զավակներուն համար։ Զավակը ակսիդան կնեն գուկա, գիտեի ակսիդան մի դլլաս։ Է գիտեի նե քան թեիր։ Միտքերնես անցավ, միտքե դանցավ բան մսիրելիս, երբ որ վատ բան մը գանցնի, քան թե ադի։ Մի հրճագեր։ Մի սեր գսկամ նախսկացում ունին դրաս նախսկացում իմ աղջիկս որ փամը մի բադայի հետ դու շատ ծրություն ուրե փամը ատքեշ բադահարը արավ ինքը քիր գտրավ քանթե Հիսուսի անունով երկրաշարժին քիշերը մեկ քիշեր արած առաջ ամսուն 5-ին աղոտ կսրի խերով փարո բիդ կնանայի չի կնացած մտքից ցայն եկավ ականջիս որ երկրաշարժ բիդելա եւ դունը շենքը բիդ փլի եւ դագը բիդ մնան լուրջ կսեմ հանկիս բիդ կնանայի Շատ վայրից է ով մեր անգամ են ելա եւ ես հագարակը հրճագեցի։ Սի ինձի եւ իմ ընտանիքին փնագարաններուն չարիք չի հասնիր։ Մեր թեմ շինված մեզի վնասող ովև է կորզիկ ամենևի մի չի աճողի։ Մենք չենք մեռնիր եւ գաբրինգ եւ դիրոջ կորզերը կպատմենք։ Ասոնք հավատքով հրճագեցի եւ բաբանցեցուցի հրամայեցի, այդպես քնացա։ Արտնցանք ժամը 3-ին օրորվելով Հաճկերս բացի ադի հիշեցի։ Քիշում վախ եկա մեջս, որ մի դիրական փլիմը։ Բաց պարկա ասա, բամ ու չեղավ։ Հետո ես գիտսա, որ ան խոսքը սատանային ծրակիրների մնդանիքին համար։ Ժողովուրդ մեր հալեբի առաջվա դունը, լուրջ կսեմ ես ամեն քիշեր ես աղոտ կնեի այդ շենքին համար։ Հատուկ աղոտ կնեի, այդպես լուրջ շենք էր։ Հադուկ խնդրեի դեր որ բահես ռեշտակները ցերկով բռնեն այդ շենքը փամը չլա հանգարց
Ad zoravor yegraşarjin, ad şenkin çi plilı, yes kahavadam ait hırçagumi zorutyunner. Mi andunim meçi arastakha plere park astıdzu. Բայց հրաշքով մամաս եւ բաբաս ազատեցան, ես կհավատամ այն աղոթքին եւ իշխանության հրճագումին։ Անորոշ կեսի եւ ֆորմիտ կուկա, մի արներ, մի սեր որ գսկամ ասպամես մամի դլլա։ Սկացի նախ սկացումն իմ քանթե։ Սադանան կխոսի, գսի ասանք մամի դլլա։ Իրար իրար մի անցնիր, հագարակը գեցուր, գեցուր իրեն, ինքը իրավունք չունի կորձելու մեր յանքի մեջ։ Ինքը ով է որ կորձե մեր յանքի մեջ, եթե մենք Հիսուսի զավակներն ենք։ Եթե մենք Հիսուսի անվան իշխանություն ունենք, ինքը ով է որ ինքը իրավունք չունի, հաջիկ չի տանք իրավունք իրեն։ Մեր Փեռնին խոսքերով իրեն իրավունք չի տանք, իրեն արի չի տանք, որ ինքը քախարնե իրավունք ստանա եւ մտնե դակն ու վրան է մեր յանքը։ Ոչ։ Մենք իրեն իր սահմանը պիտի ցնենք։ Եվ մենք դուր պիտի փանանք Աստծո եւ հրեշտակներուն, ոչ թե սադանային եւ թևերուն։ Ամեն։ Հալելույա։ Փառք Աստծո։ Հաճորդը անփնական եւ անժամանակ երդասարտ մահեր։ Նայեցեք, ասոնք անեսկներ են եւ ինքնասպանություններ անշուշտ։ Ասոնք գուքան հետեւյալ բարերով։ Ինչ իմաստ ունի ապրիլը։ Խոսքը որ գսեն իմ թիագիս վրա են անցիր, հավատա ադան չի։ Ասանք բաներ կխոսին։ Օրինակ գսեն Եթե ասպանը լա մերնիմ, չիլլար, ատպանը լա մերով, հետո ասո գմեղատրեն։ Ավերի լավ է մերնիմ, կան ասպանը ընեմ, ասի շատ կա։ Քորոզ մարդիկ է, որ մեկը մյուսին պամը ասե գամ բոսը իրեն պամը որ ասե, ինքը չի գրնարնի, ես մերնիմ ադի չեմ աներ։ Եվ է որ ադի ընե, ոչ թե միան ֆիզիկական մահ, գրնալ ալա ֆիզիկական մահ, իրական գմերնի, ասի գետը ադ է, ֆիզիկական մահն է։ Հոգևոր մահեր գուկա։ Նայ եւ որ դու նասպաները սերես եւ չի եղած գյանքիդ մեջ եւ իմա դու միտքեդ գանցնի գսես որ չի եղած աչ չաբ սերեմ աստո ողորմությունով է որ չի եղած։ Աստված ջան չաբ գսիրե քեզի որ բահեր է կամ մեկ աղոթեր է լեզուներով մեկ աղոթեր առանց գիտնալու քեզի համար։ Հաճորդ գեդը չներում անգարելի է ներեմ։ Չեմ ներեր, եթե նույնիսկ մերնիմ չեմ ներեր, թող Աստված ներե։ Գիտես ինչ իր չներումի հոգին թուրփացիր, որ բռնե քեզի։ Վերջ։ Չես ներեր գոր, քոնե սե որ ուզեմ ներել, պիտ ներեմ, լավ խոս խոսիր։ Մի սեր անգարելի է ներեմ, անգարելի է։ Մորցիր։ Հաջիս, եթե հոս ով որ մարդիկ կան, որ Չներումով բռնվերեք կամ եկը որ չեք ներած եւ ցեզի համար անգարելի է որ ներեք միսեք որ անգարելի է որ ներեմ ասե բիտ ներեմ աս մարդուն բայց չեմ գիտեր երբ բիտ ներեմ ես կարող եմ ամեն բանից զորացնող Հիսուս Քրիստոսով կարող ես դու ներելու Քրիստոսը ունիս մի մերսներ տուն քեզի մի սպաններ տուն քեզի հալելույա Մարդիկ կան գեդերը վերջացավ ինչ որ գսենք որ մարդիկ կան որ միշտ քեշը կսպասեն ասալ շատ չայնալի գեդը բայց մի չայնանակ գսեն օրինակ գլխը գցավի մեգումը գլխը գցավի գսե ակիդ կորոնա ես կնա թոքերդ նգարե գեցի գլխը գցավի գրնալ բարձեն միզը գցավի գոր Ինքը վերջ դվավ կորոնա ես։ Ասի չտեղ գրնալը կանսեր ես, մեկ հատ նայիր։ Չէ, լուրջ կսեմ, խնդրանք ու բայց իրական ասանք է, միշտ քեշը կսպասե։ Միշտ քեշը չի գալապան։ Լավը սպասենք, ժողովուրդ։ Գլուխնից գծավի, աղոտ կնենք, գլուխը ցավը թողանցնի։ Պրոբլեմ ունիս աղոտ է։ Քեշը մի սպասեր։ Նայ շատ կարևոր է ասի, որ չար հոգիները գուքան ի պատասխան կուպերն են դելած խոսքերում չար հոգիները գուքան մեր յանքերում մեջ ի պատասխան մեր Փեռն են ելած խոսքերում բայց մենք չար հոգիներուն դուր չենք փանար հրեշտակները գուքան մեր յանքի մեջ ի պատասխան մեր Փեռն են ելած խոսքերում ես արի չեմ դար որ
Ոյև եմ չար հոգի մտնեի ընտանիքի մեջ, իմ ցանկի մեջ, իմ բերնեն լաս խոսքերուն։ Հրեշտակները գիշնեն գելեն գծարայեն մեզի մեր բերնեն լաս խոսքերով։ Արթունը լանք շողովուրդ։ Կխնդրեմ արթունը լանք։ Նայր Աստված խոստացեր է մեզի Աբրահամի միջոցով, որ մեզի ամեն անեծքե բահե։ Ինչ ասավ Աբրահամին։ Եղբայրս գնաց քալ։ Աբրահամին ինչ ասավ Աստված։ Սավ քեզի օրտնողները գործնվին, քեզի անիզողներն ալ գանիծվին։ Մենք այսօր Աբրահամի սերունդն ենք եւ մենք այսօր Աստուծո իշխանության դակ ենք։ Եթե մենք քալենք, աս կարոզը հովիվը կարոզերը գրնակ դիտել։ Եթե մենք քալենք Աստուծո հետ, ով որ ոյեւ է մեկ մարդ քու կյանքիդ մեջ եւ որ քեզի անիծե, այդ անիծքը քեզի չի կար։ Աստված մեզի բահեր է, Աստված մեզի խոստում դվեր է։ Բայց Աստված փամը չի գրնարնել այն ադեն երբ որ դու կուպերանովդ կանիզես քեզի Աստված փամը չի գրնարնել մինչև այն ադեն որ դու քայլ առնես եւ այդ անեծքը հագարակը հրճագես եւ անեծքը կանտվի Աստված խոստացել է որ ուրիշին անեծքը մեզի բահի բայց Աստված փամը չի գրնարնել մինչև որ դու ունես մինչև որ դու լավը հրճագես գրեսնեք որչապ լուրջ է շատ լուրջ է անոր համար եթե այսօր դու ադանք Խոսմնե խոսի մսելով խոսի հյուրության գերտանք նիթ բանան գսելով ահ քաղաքը տակն ուրա եղա վերջացավ հույս չի մնաց ահ ամուսինը սա կորտ չունի աղջիկը սա լասանգ է նիթ բանալու համար նա ինչեր գխոսին եւ միշտ վադը հյուրության երթասն են լսե ինչ գխոսի սիրելիս հավաքվիսն ընկերներով գրուպով լսե ինչ գխոսիս քու բաճարովը թող հոնքա հավատքի մտնոլորդ Քու բաճարովը թող հոն հրեշտակները մտնեն քու բերնեն դելաս խոսքերով։ Մեկը փամը գխոսի գեցուր։ Գեցուր։ Ես երբ որ Հայաստան էի մեկը գար, դղուն ամեն անգամ գտարնակ ծեր հիվանդ պիտի դելլաս։ Հիվանդ պիտի դելլաս։ Փոբի գերան, հիվանդ պիտի դելլաս։ Գրիպ պիտի դելլաս։ Արդեն հրճագումի մեջ է ինքը։ Վերջերջերին ասի նայս հասակ մի ծեր։ Միջիլնան է պիտի դելլա։ Ուրիշ ծևով սկուշ եղիր, ուշադիրը ռե։ Հակվիր, ուրիշ բաներ կորցած ենք։ Շատ ու շատ իրենք մեր զավակներուն, հաջիկ։ Ես իմ ծնողքին։ Եվ իմ ապակա զավակներս։ Իրական ծնողներ շատ ու շատ իրեք։ Ես անցեր գիտեմ, որ իր մաման իրեն գսեր, որ դուն յանքիդ մեջ շատ կչարչարվես։ Եվ այդ անց ես սկացի, որ մինչև մի քանի տարի առաջ, որ ինքը ինչ որ ներ գչարչարվեր, ամեն ինչ։ Կորձ մի աշխարհի չարչարանքով։ Շեմ գիտեր, շուգաբի դիշն է չարչ, ամեն ինչ չարչարանք։ Եվ ես գիտեի ադանցերում, երկուքին։ Եվ ես սկսա հագարակը հրճագել։ Դելավ ծեմով է քույրիկս քույրիկս է մամաս բս դու տենեն իրենց էր քանի շատ համար էր քույրիկս վար օրինակ կու դամ գործեզի շատ համար էր այսինքն անիդ շատ համար էր ինքս փնավորությամբ մամաս իրենց էր ցուն յանքիդ մեջ շատ միջ չարչարվես եւ մենք դարիներ անցավ լիբանան եկանք Ես ասի անցյալ տարի հայտնվեց ավետես։ Որ քույրիկս ինչ որ ներկ չարչարվեր։ Կորձը չարչարանքով։ Ամեն ինչ։ Ես իսկ ինձ գնայիմ։ Տյուրին, հանկիստ։ Ես այլևս ես ինձ կդադաբարդեի, որ ես ապամը չարչարվին, ապամը անեմ, որ հետ լամ կոնե։ Լուրջ։ Օր մագաղոթե գոր Աստված ինձ հայտնեց։ Լուրջ, Աստված այն խոսքը ականջիս մեջ Լսեցի մամայի սայնը։ Ես այն օրվն է սկսա հրճագել հագարակը։ Եվ չեք հավատար, շատ բաներ փոխվավ իմ քույրիկին կյանքի մեջ, գրնավը գայել ինքը։ Շատ կարևոր է, որ դու ինչ կսես քո ընտանիքիդ մեջ, քո քույրիկիդ կյանքին, քո ամուսինին, քո գնոջդ, քո զավակներուդ, մի սեր վատ բաներ։ Այդ խոսքերը շուքի բես կհետաբնթեն։ Թող Աստծո ներկայությունը հետապնդեք ու ընտանիքիդ։
Խոսին այնպիսի խոսքեր, որ Աստծո ներկայությունը հետապնդե։ Սա մտած ադենդ օրհնված ես, ելած ադենդ օրհնված ես։ Ինչ որ ունես գահաճողիս, ինչ որ ունես գծաղգիս, դու իմաստուն ես, դու օձյալ ես, դու Աստծո զավակ ես, դու Քրիստոսին ես։ Չլա որ սեք ձեր ընտանիքի անդամներուն մեգումը որ եթե ինքը չէ փրկված, սա ինքը չի փրկվել, ինքը Հիսուսին չէ։ Չլա որ ես հաջիս գաղաճեմ։ Սա ինքը Հիսուս Քրիստոսին է։ Նույնիսկ եթե հիմա չէ, Սա ինքը Քրիստոսին կպատկանի, ինքը Հիսուսին մի ծարայե, ինքը իր դաղատներով Հիսուսին մի ծարայե։ Աս խոսքերը հրճագեցեք, թո Աստծո ներկայությունը հետապնդե իրեն ուր որ երթա։ Ինքը եթե սխալի մեջ է, նույնիսկ հավատա այն քո աղոթքները, թրճագումները չուկի բես Աստծո ներկայությունը իր յետևեն երթա, գրնալալ ինքը փամմը գլայ Աստված իրեն կոգնե, գործնե եւ ինքը գենա գսե ինչ էր ասի։ Հանգարց ինքը կանտրատարնա եւ իրական գիշե դեր գաստում։ Աստծո ներկայությունը գիշե ինքը, գիշե որ իր մաման աղոթող է, գրնալ ասեմ մամաս գրնալ աղոթեց, կամ քույրիկս աղոթեց, կամ բաբաս աղոթեց, քու խոսքերը թող շուկը լան քու ընտանիքից, բայց Աստվածային շուկ։ Ամեն, հալելույա։ Երկու հազար 15-ին հովիվ եդիգը, երբ որ մերավ Հալեբ, մերնել եմ վերջ ես շատ հիաստափվեցա եւ հոգեոր անգում ունեցա, որտեղ դեռ նոր հավատացյալ եղեր էի։ Եվ ոն շատ նեղություններ ունեցանք։ Եվ օրը ասի, որ Երանի մեռնիմ ասի ինչ է։ Եվ ադանգ օրերը անցավ քնած։ Երբ որ Լիբանան եկանք, ժողովուրդ ես 3 տարի մահվան մտքերու հետ պատերազմ եմ։ 3 տարի ես գիշեր ցերեկ կգարձեի բիտ մեռնիմ։ 3 տարի ես գիշերները շատ եղերը որ արթնցեր եմ եւ սկսացեր եմ հիմա բիտ մեռնիմ, բայց աղոթեր եմ։ Գիշնեին եկեղեցի գուկայի գրուպով գերտային ուրախ եմ, եւ որ առանցնանայի ադ միտքը եւ անսկացում ինձ գեհետապնդեր։ Պատերազմի մեջ չէի 3 տարի։ Եվ որ օրը լալով, աղաղակով, դեր ինձի ազատե ասի, ինչ է, կգրեի, էչեր կգրեի, որ ես պիտի չմեռնեմ, ես առողջ եմ, ես հիվանդությամբ պիտի չմեռնեմ, լուրջ, այս ասում աբրեր եմ, մարմինիս վրա, եւ որ Աստծո աղաղակեցի եւ սի ասի, հավատացեք կսեմ, նույնը, այն պատկերը, որ ես ուր նստեր էի, Եվ այն ցայնը եւ այն ցայնի նոթը ամեն ասանք ֆիլմի մեջ աչքիս արջև եկավ եւ ինձ հայտնվեցա որ հոնդեղեն եկերը այն հոգին որ ինձ հիմա գհետապնդեր գոր եւ ես վարյանին քանթեցի հագարակվեցա եւ աղոթեցի եւ արդեն ածկես վերջ շատ լուրջ է ժողովուրդ շատ հիմա ասի մեռնելի խնդիր է գսես որ ասանք փանես չեմ կորզած այդ բզդի գուրիշ փարեր շատ լուրջ է ասվաշնչյան օրինակներ 2 հատ տանք ծննդոց 27-ը 11-ին 13 նայր հոս իսահագին գինը ռեպեգան ով գիտե հագոբին եւ եսավին պատմությունը ռեպեգան ուզեց որ Հագոբին օրտնե որովհետև լսես որ Իսահագը Եսավին մի դի օրտնե ինքը խորամանկությունով ուզեց Եսավին դեղը Հագոբին տնե եւ այդ միջոցով ինքը ինքն իր յանքի մեջ անես կերավ նայեցեք ինչ կսե Հագոբը սավ իր մորը Ռեբեկային Ահա իմ եղբայրս Եսավ մազոտ մարդ մնե ու ես լերկ մարդ մնեմ։ Գուցե հայրս զիս շոշափե ու ես իր աչքին խափողիմը բես երևնամ եւ իմ վրաս անեծք բերեմ ու ոչ թե օրհնություն։ Նայեցեք մայրը ինչ ասավ։ Որդիագիմ, քեզի քալու անեծքը թող իմ վրաս քա։ Եվ աս խոսքը մենք ոչ չափ կսենք։ Մեր թեմի, մեր սիրած անձեր եւ ֆորցավին գսեն ածավը ելլե քեզմե մալի վնասչունի ես ցավիմ դու մի ցավիր թող ինձ քա Գս սա անեսկը իմ վրաս թողքա մի այն թե դու իմ խոսքս մտի գրե
ուզիս ինձի պեր զանունք։ Ռեպեգան ինքն իր պերանով անիծեց ինքներեն եւ յետքը Հագոբը 20 տարի դունեն հերացավ եւ Ռեպեգան Հագոբին օրհնության շրջանը չի տեսավ եւ ինքը իր ամենաշատ սիրալի զավագեն հերու մնաց եւ ինքն իր ցանկը անիծեց։ Երկրորդը Հեսուն եւ Լրտեսները։ Հեսուին եւ Լրտեսներուն բացմությունը ով գիտե։ Լրտեսները ասին որ մենք չենք մտներ եւ չենք ժառանգեր այն երկիրը։ Գենթանի օրինակ ասվաշուն չեն։ Մենք չենք մտներ եւ չենք ժառանգեր այն երկիրը։ Հեսուն եւ Քաղեբը ինչ ասավ։ Մենք կմտնենք եւ կժառանգենք այն երկիրը։ Անոր ինչ որ խոսեցավ, անի եղավ։ Լրտեսները եւ մնացած Իսրայելի ժողովուրդը չի մտան, որտեւ իրենք անոր կհավատային։ Հեսուն եւ Քաղեբը մտան, որտեւ իրենք հավատացին։ Նայր, դուն ինչի քու հավատքը մեջդ ինչ են է քու պերանը դա ադե։ Դուն կհավատաս քու պերանը դա ադի գլլա։ Դուն չես հավատար ոստեղեն քու պերանը դա ադի գլլա։ Այսօր խոսքը գսե, որ պերանը սրդին ավելցուգեն կխոսի։ Սե ես եւ իմ սերունդը պիտի ժառանգենք Աստծո թակավորությունը։ Եղիր Հեսուին եւ Քաղեբին պես։ Աստծո խոսքը Աստված վերջին դեղը Աստված սավ մնացած լրդե մնացած ժողովուրդը պիտի ժառանգեն, որովհետեւ իրենք ինձի անարգեցին, բայց իմ Քաղեբ ծարած, որ ուրիշ միտք ուներ, ինքը պիտի ժառանգե, որովհետեւ ինձի պատվեց իր հավատքովը։ Սիրելիս, եթե դուն հավատաս Աստծո օրհնություններուն եւ անի գա խոսիս, դուն կպատվես Աստծո եւ Աստված արգը պատվե քեզի։ Երբ որ դուն խոսիս ցանկի խոսքեր, երբ որ դուն խոսիս ոչ թե իրավիճակը ինչ գսե, այլ Աստծո խոսքը ինչ գսե, հավատա այն Աստծո խոսքը կգենտանանա քո ցանկիդ մեջ։ Աստված երբ որ աշխարհը կստեղծեր, դեսավ որ խավար էր, բայց Աստված չսավ խավար է, Աստված սավ թող լույսը լա։ Իրավիճակը դիմա ինչ որեն է, մի խոսիր իրավիճակը, մի ասեր չեմ գրնար, ցախող եմ, աղքատ եմ, հիվանդ եմ, ասե ես առողջ եմ, ես օրհնված եմ, ես Աստծո զավակ եմ, ես հրաշալի ցանկ ունին չեմ գիտեր, խոսիր ցանկի խոսքեր։ Թող Աստված քո հավատքը տեսնելով փառավոր է քեզի։ Աստծո Աստծո փառքը թող իջնե քո ցանկիդ մեջ։ Երբ որ Աստված փառավորվի քո ցանկիդ մեջ, սիրելիս, ինքը քեզի ալ կփառավոր է։ Հաճիս լանգ Հեսուին եւ Քաղեբին մեզ։ Եթե հոս հավատք չունիս, վնաս չունի, խոսիր, հավատքի խոսքեր խոսիր, ինչեւ որ հավատքի հոգի մտնե մեջդ, որովհետեւ դու արդեն արիդ տվեր ես անցյալեն ուրիշ հոգիներով որ բռնեք ու սիրդդ։ Միսեր չեմ հավատար։ Միսեր հավատ չունիմ, հավատքս չի փավերս, ես կհավատամ նույն ես եղեր այդպես։ Որ ես բանի մի չեմ հավատացած, հավատքին գետը չի գար մեջս, ես ասեմ կհավատամ, կհավատամ ես, կհավատամ ես։ Վիդելա սպանը, կհավատամ, աս ինչ մարդը պիտի փրկվի, աս ինչ մարդը պիտի առողջանա, կհավատամ, բայց հոստեղս ուրիշ էր, բայց հավատա իմ բեռնից ելած խոսքերովը հավատքի հոգին կանչեր իմ սրտիս մեջ։ Հալելույա։ Վերջին գետը աս գետը շատ սրտիս տբերե։ Պետրոս Արաքյալ Երբ որ Պետրոս Արաքյալ ուրացավ Հիսուսին խաչելության ժամանակ, եւ երբ որ Հիսուս հարություն արավ, հարութենեն վերջ հրեշտակը եկավ Մարիամին, հրեշտակները։ Ինչ ասին։ Ասին որ քացեք աշակերտներուն եւ Պետրոսին լուր տվեք, որ Հիսուս հարություն արավ։ Ինչու չսավ աշակերտներուն։ Ինչու Պետրոսին զատ անվանեց։ Որովհետև Պետրոս իր բեռնի խոսքով հրճագեր էր, որ ինքը Հիսուսին աշակերտը չէր։ Եվ վերջ ադի հոգևորի մեջ եղեր էր։ Ինքը աշակերտության թիրքը հանցնեց։ Անոր համար Աստծո խոսքը գիհիշե իրեն զատ ոչ թե աշակերտներում մեջ։ Անոր համար Հիսուս եկավ իր կով զատեն։ Եվ իրենը ասավ Պետրոս կսիրես ինձի։ Պետրոս կսիրես ինձի։ Երեք անգամ, ինչու էր երեք անգամը։ Ես շատ մտածել եմ ասի։
որտեղ Հիսուս Քրիստոս ուզեց, որ Պետրոսը ուրիշ թավանանք թավանի։ Մենք շատ գսենք, ես զարայող, ես միջի զարայեմ։ Ես եկեղեցի մեջ չեմ զարայել, եկեղեցի գուքամ գերտամ, սիրելիս, զարայողական անվանումը պատիվ է։ Եթե դու քեզի կանվանես որպես ծարայող, դու պատիվ ունես։ Մենք պատիվ ունենք Աստծո ծարայելու։ Եթե դու ասես, ես գադագով գսեմ, ես Հիսուսին չեմ, ես սատանային ընկերն եմ։ Վերջ, անի եղար էդ, հավատացյալներ էլ սերեմ ասպարը։ Սատանային օրթախն եմ, հավատացյալ էլ սերեմ ասպարը, հավատացյալները, ասի ի՞նչ է, գիտես, դու իրական հոգևորի մեջ քու հրճագումովդ ընկեր եղար իրեդ։ Ես միշտ Հիսուսի աշակերտը պիտի մնամ, ես եմ իմ սերունդնալ։ Մենք չենք, վաս չենք անցնել Հիսուսի աշակերտը լալեն։ Քու թիրքը չի դաս։ Հոգևորի մեջ ամեն մեգերնից թիրք ունինք, չի դանք։ Ինչ որա նեղություն, ծարայողներ, ինչ որա նեղություն կա ծարայողական կյանքիդ մեջ, չի փորձվիս խոսիլ սխալ։ Դու Հիսուսի ծարայող ես, մինչև կյանքիդ վերջնա ծարայող պիտի մնաս եւ անունը Աստծո անունը պիտի փառավորես։ Սխալ չի խոսիս։ Հալելույա։ Իսկ հիմա վերջին գեդը։ Աշխապ խոսեցանք անեսքներ, հրճագումներ։ Ինչպես պիտ ազատվինք այս հրճագումներեն, այս անեսքներեն, որ մենք մեր պերանով բերենք։ Եկեք միասին ոտքի ելնենք։ Հիմա մենք շատ կարևոր քայլ բերենք ժողովուրդ։ Հաջիկ, ամենքնի թեդս մնացեք։ Ճակատագրական վարգյաններ են։ Մենք գազադինք մեր փերնեն ելած ամեն մեկ խոսքեն վատ հրճագումներ են երեք քայլով։ Առաջինը՝ աբաշխարությամբ, երկրորդը՝ հրաժարվելով այն խոսքերեն, որ խոսեր ենք, իսկ երրորդը՝ փոխարինել ուրիշ խոսքով այն հին խոսքը։ Աբաշխարենք, որ այսինքն ընդունենք մենք, որ մենք սխալ հրճագում ունենք։ Մահվան խոսք խոսերենք, մեր զավակներուն վրա, մեր կյանքին վրա, հիվանդության խոսք խոսերենք, աղքատության խոսք խոսերենք, ընդունենք ադի, որ մենք ըրերենք։ Չսես, որ ես չեմ ըրած, անցավ քնած բամը չեղավ, ադի գա, հոգևորի մեջ գա։ Գմնա, ստվերի պես գմնա։ Եթե մենք չափ աշխարենք եւ հագարակը չնենք։ Հիմա մենք եկեղեցիով սրդանց, որովհետև ամեն մեգերնուս յանքի մեջ եղեր է այս բանը։ Այս օրվանը վեր քու յանքիդ մեջ եւ քու զավակներուդ եւ քու ընտանիքիդ յանքին մեջ են, միտք քանթվի այն ծեր անձնական փերանեն ելած սխալ հրճագումներով այն անեցքները, այն թավանանքները, անոնք որոնք ըստվերի պես հալածեր են ցեզի եւ ծեր զավակներուն։ Եվ ասկես վերջ ուշադի միտնանք մեր փերնեն ելած խոսքերուն։ Ամեն։ Հալելույա։ Հիմա ինչ որ սեմ եթե ես կրտնե։ Հայրիմ Աստված։ Քո արչեվդ եկերեմ դեր։ Ես գաբաշխարեմ։ Եվ գնդունիմ։ Որ ես սխալ հրճագումներ երերեմ։ Իմ յանքի մեջ։ Ես գզղճամ։ Եվ գաբաշխարեմ։ Եվ ես գհրաժարվիմ։ Այն ամեն խոսքերեն, այն ամեն թավանանքներեն, որ ըրեր եմ իմ Պերանովս։ Հիմա ժողովուրդ ամեն հավատքով։ Եվ ես այն խոսքերուն դեղ գփոխարինեմ գյանքի խոսքեր, մահվան խոսքերուն դեղ ես կխոսիմ գյանքի խոսքեր։ Ես եւ իմ դունը չենք մեռնիր։ Եվ գաբրինք։ Եվ Աստծո գործերը կպատմենք։ Ես եւ իմ դունը։ Եվ իմ զավակները։ Օրհնված ենք։ Բդղափեր ենք։ Հաշողակ ենք։ Առողջ ենք։ Ես եւ իմ սերունդը։
Չունի ոչ մեկ հիվանդություն։ Ոչ մարմնի հիվանդություն։ Ոչ հոգևոր հիվանդություն։ Սերունդ է սերունդ։ Առողջ ենք։ Հաղթող ենք։ Աստծո փառքը պատմող ենք։ Ես եւ իմ դունը եւ իմ սերունդը։ Կպատկանենք Հիսուս Նազովրեցին։ Մեր Տերը եւ Աստվածը։ Հիսուս Քրիստոսն է միայն եւ միայն։ Ես կհավատամ։ Եվ կհրճագեմ։ Եվ իմ հրճագումով կքանդեմ անցյալի ամեն սխալ հրճագումները։ Եվ այս օրվան է վերջ։ Գմտնեմ Աստծո փառքի ներկայության մեջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Սիրելի ժողովուրդ, եթե դուն հավատքով ըրիր ասիգը, հավատակս եմ, ես կհավատամ, որ վկայություններ պիտի լսենք։ Կհավատամ, որովհետև մեծ բաներ եղավ։ Ասկեց վերջ, ծնողներ, ձեր երեխաներուն այնպիսի խոսքեր խոսեցեք, որ այն խոսքերը թարնան ըստ վեր, և հրեշտակները բերեն, այն խոսքերը հրեշտակները բերեն ձեր զավակներուն չորս կողմը։ Թեև իրենք անհավատ են, Հիսուսին չեն հավատար։ Քույրեր, եղբայրներ, ընտանիքի մեջ իրար հետ լավ խոսեցեք, ճիշտ խոսեցեք, սիրո խոսքեր խոսեցեք, ադելության խոսքեր չի խոսիք։ Չէ՞ լավ, որ ասես, հերանամ քեզ մե հերու քաղաքաբրիմ, օրը գուկա գլա։ Չնես։ Եկեղեցի զարայողներ, իրար հետ մենք ընտանի մեծ ընտանիք, իրար ու լավ խոսինք, գյանքի խոսքեր խոսինք։ Մեր գյանքի մեջ մենք թուր կփանանք միայն եւ միայն Հայր, Որդու եւ Սուրբ Օքի Աստծո, միայն։ Չէ՞ լավ, որ դեղդանք սատանային մտնեն եւ տակն ու վրան է մեր հոգին, շունչը, միտքը, մարմինը։ Մենք ամբողջությամբ նվիրվենք Հիսուս Քրիստոսին։ Մենք մեր մարմինով, մեր մտքով, մեր հոգիով, մեր ամեն ընտանիքով Աստծո ցերկի մեջ գործիք ենք, միայն սատանային ցերկի մեջ չէ։ Ամեն։ Հալելույա։ Շնորհակալ ենք Օրինին համար։ Շնորհակալ ենք Տեր, որ մինչև վերջ կացիր։ Չի հանցնվեցա։ Մեր մեղքերը, մեր անօրենությունները վրա դարիր։ Մեզի այնչափ սիրեցիր, որ մինչև վերջ կացիր, Հիսուս։ Մեզի այնչափ սիրեցիր, որ քու վերջին կաթիլ արյունդ տվիր։ Որ մենք այսօր ելնանք առողջ, որ մենք այսօր ելնանք ուրախ, որ մենք այսօր ելնանք ազատ ամեն թևեր ու տանչանքները։ Շնորհակալ ենք, Հիսուս։ Դուր որ հասկանանք քո արյան քինի արժեքը։ Դուր որ մեր հոգևոր աչքերը եւ մեր միտքը բացվի եւ մենք գիտնանք, որ ինչպիսի սուրբ արյուն թափվեցավ մեզի համար։ Եվ այն սուրբ եւ զորավոր արյունը այսօր մեր եւ մեր ընտանիքներուն վրան է։ Հիսուս, մենք քո խոսքին համեմատ, քո հիշադակին, որպես խորհրդանիշ, քո արյունին եւ քո մարմինին, մենք մեր անձերը կխոնարհեցնենք եւ կխնդրենք, որ ներես մեր բոլոր մեղքերը։ Օգնե Տեր ամեն մեկուն, ով որ չէ ներած մեկումը։ Օգնե Տեր, որ իրենք ազատ արձակեն։ Թող հիմա Հիսուս Քրիստոսի անունով չներումի հոգին ազատ արձակե ամեն մեկ անձի։ Հիսուս Քրիստոսի անունով չներման թե կխոսի քու հետ։ Բաց թող ամեն մեկ անձի, որ բռներ ես, Հիսուսի անունով ազատ արձակե ամեն մեկ։ Թող այսօր ամեն մարդ ները այն մարդոց, որ չէ ներած, եւ ստանա երկնային շնորհ, երկնային զորություն։ Հիսուս Քրիստոսի անունով կաղոթեմ այն մարդոց համար, որոնք մեղքի գաբանքի մեջ են,
Սիրելիս եթե դուն այն անցերեն ես մի ապան վիրեդես Հայրես աղոտ կնեմ այն մարդոց համար որոնք մեղքի հետ պատերազմի մեջ են իրենք կուզեն ցկել բայց բռնված են Հայր աղոտ կնեմ եւ կփարեխոսեմ որ հիմա այն մեղքի կաբանքը ազատ արձակե իրենց այն մեղքի շղթան գդրվի իրենց կյանքեն այն մեղքի շղթան հիմա գդրվի իրենց մտքեն որ շատեր մտքով կմեղանչեն որ շատով շատեր սկացումով կմեղանչեն որ շատով մարմնով կմեղանչեն Հիսուսի անունով ես Աստծո հաղթանակը կհրճակեմ հիմա այն պատերազմի վրա Սիրելիս դու կարող ես ամեն բան քեզ զորացնող Հիսուսով ես Աստծո հաղթանակը կհրճակեմ եւ կդնեմ Հիսուսի անունը այն շղթաներու վրա դու այն մեղքի շղթան հիմա բացվի Հիսուս Քրիստոսի անունով Անձեր որոնք կպատերազմին սիգարետը ցկելու համար Հիսուսի անունով Աստծո զորությունը ազատ կարձակեմ վրա Հիսուս Քրիստոսի անունով ծող Տիրոջ զորությունը հիմա իջնե այն մարդոց որոնք կպատերազմին որ ալկոհոլը եւ ծխախոտը ցկեն ծող հիմա իրենց վրա իջնե հայր որդի եւ Սուրբ Հոգու անունով քերտնական զորությունը Հիսուս Քրիստոսի անունով եւ Աստվածային զորությամբ կարող են հաղթահարելու այն պատերազմը Հիսուս Քրիստոսի անունով հալելույա Աղոտ կնեմ ամեն մեկ հիվանդի համար Հիսուս Քրիստոսի անունով Թող հիվանդության հոգին ազատ արձակե ամեն մարդ ու մարմինը որ հիմա բռներ է Կխոսիմ Հիսուս Նազովրեցի անունով հիվանդության թև ազատ արձակե փածող կհրամայեմ Հիսուսի անունով ազատ արձակե հիմա մարդոց այն իշխանությունով որ Տերս տվել է կհրամայեմ փածող իրենց մարմինները Իրենց ցերկերը, իրենց մկանները, իրենց ստամոքսը, փած թող Հիսուս Քրիստոսի անուն, եւ կհրճակեմ եւ ազատ կարձակեմ Քրիստոսի բժշկարար զորությունը, եւ կխոսիմ Աստծո խոսքը, որ ամեն մեկ հիվանդ բժշկված է Քրիստոսի վերքերով։ Հիսուս Քրիստոսի անուն, բժշկության հոգին թող հիմա հանգչի ամեն հիվանդ մարմնի վրա։ Եվ այն մարմինը հիմա կդառնա առողջ մարմին։ Հալելույա, քրաբա շեքրեմ։ Սիրելի ցերկը ծիր այդ հիվանդության տեղը։ Ցերկը ծիր եւ հավատքով ստացիր հիմա բժշկությունը։ Հիսուս Քրիստոսի անունով հիվանդություն անհետացիր ամեն մեկ մարմինը։ Հիսուս Նազովրեցի անունով հրամայեմ փաստո Հալելույա Հալելույա Քրիստոսի ժողովուրդը բժշկված է Քրիստոսի վերքերով Խուարաբա շերեբերեբե սիբարաբա շեքրեբերեբե սերեբերեբե Հիսուս Քրիստոսի անունով գաղոտեմ ամուլ կիներու համար Եթե ոս մեկը գա կխնդրեմ ու ձերքը տնես կու փորիտ վրա Մեզի դոներու մեջ Հիսուս Քրիստոսի անունով աղոտ կնեմ ամեն մեկ ամուլի համար Հիսուս Քրիստոսի անունով Թող ամեն կոծ արքանդ բացվի Հիսուս Քրիստոսի անունով չփերության թե հերացիր այն մարմիններեն Հիմա հոսով որ կգտնվի հերացիր Հիսուսի անունով հրամայեմ։ Փածտող ամեն մեկուն։ Հիսուս Քրիստոսի անունով ամեն մեկ այսօրվա ամուլը ինքը պիտի ունենա երեխաներ։ Հիսուս Քրիստոսի անունով կքանդեմ այն անեծքը եւ կհրճակեմ Աստծո խոսքը, որպես շատանակ եւ զավակներ պիտի ունենանք։ Հիսուս Քրիստոսի անունով պրոբլեմի մեջ են։ Սիրելիս եթե երկուքով ոսեք եւ ձեր մեջ շատ պրոբլեմներ գլա, անընդհատ պրոբլեմներ գլա, հաճիս կխնդրեմ, եթե երկուքնից ոսեք ձերքերն իրար ձեր բռնեցեք, եւ եթե մեկերնին ոսեն,
հավատքով կարծես քո ամուսինը դգամ քո գինը քո գողքը դի հավատքով ցերկը բռնե Հիսուս Քրիստոսյանով թողիչնի ամեն մեկ զույգի ամեն մեկ ընտանիքի վրա աստծո հոգին Հիսուս Քրիստոսյանով թող հերանա ամեն անհամաձայնությունները թող հերանա ամեն գրիվի հոգին թող հերանա ամեն իրար չի հասկանալու հոգին որ կա եւ կխառնե ամուսին եւ գիներու մեջ Հիսուս Քրիստոսյանով ամեն սիրո պահություն թող հերանա թող կա աստվածային սեր երկու զույգերու վրա թող կա աստվածային սեր որ կհաղթի ամեն իրավիճակի Հիսուս Քրիստոսյանով թող ամեն անեծք ձեր ամուսնություններու վրա այնքան տվի Հիսուսյանով թող կա աստծո օրհնությունները հիմա օ հալելույա հայր որդի եւ սուրբ հոգանով ես կտեսնեմ երկնքեն իջած ծածկոց ամեն մեկ զույգի վրա Եվ ամեն իրավիճակ որ տախտու վրա երկ խաղաղի եւ աստված կփառավորվի երկյանքի մեջ եւ դերը գսե որ եղեք խոնար իրարու հետ եւ ես կփառավորվի ձեր միջոցով հալելույա հալելույա դերը մեգումը գսե որ քո ամուսինի հետ չի գրվիս ամեն անգամ դուն որպես ճիշտի թիրքի մեջ ես այն թիրքով կխոսես եւ քո դունդ գրագի փոս կդարձնես խոնարվիր քրիստոսի մեջ եղիր եւ այնպես վարվիր եւ խոսիր քո գողագիցին հետ դերը գսե որ կգարձես որ քո ամուսինը դե սխալը բայց դերը գսե փնդրե քո մեջ սխալը խոնարվիր եւ ամեն բան գլուծվի հալելույա հալելույա Թող այսօր մի ապանություն կա զավակներու եւ ծնողներու մեջ Հիսուս Քրիստոսյանով Թող այդ բաժանումը որ այսօր գա ծնողներու եւ զավակներու մեջ Թող կա միապանություն Հիսուս Քրիստոսյանով Բաժանումի թե հերացիր ընտանիքներեն Սուրբ Հոգու միապանությունը կհրճագենք Հիսուս Քրիստոսյանով Քրիստոսի հոգին կհրճագենք այդ ընտանիքներու վրա Հիսուս Քրիստոսյանով Հալելույա Հալելույա ով որ չստացավ իր հաղորդությունը գրնա առնել հավատքով գիտեք ասված հիմա ինձի փամը սավ զավակներուն համար սիրելի զավակներ երբեք եւ երբեք ձեր ծնողները ձեզ մեբեք չէ վախնան բադանիներ երդասարդներ ինձի գլսեք հաջիկ մեկա դու շատիր լսեք Երբեք եւ երբեք ծնողները իրենց երեխաներեն պետք չէ վախնան։ Սիրելի ծնող, եթե դու կվախնաս քո երեխաներից, պրոբլեմ կա։ Քո հայրական եւ մայրական թիրքը ցկերես։ Ոչ թե դու պետք է վախցնես սարսափով, խավազանով ձեզ, ոչ, ադի չեն ուտը։ Հայրը եւ մայրը ունի իշխանություն իրենց զավակներու կյանքի մեջ։ Եվ երբոր ծնողները գսկսին վախնալ եւ հաշիվը անել, որ իմ երեխան ինչ պիտի խոսի, ինչ պիտի մտածե, թիրքը փոխվեր է։ Երեխաներ, այնպես չի վարվինք։ Մենք զավակներ ենք, որոնք պետք է բացվենք մեր հայրին եւ մայրին։ Շատ լուրջ հանդիմանություն եկավ իմ աստուծո մեր սրտից մեջ, որ սեմ ասիգա։ Տուն քո փնավորությունովդ քո շղային փնավորությունովդ որ տուն այսպես ես մամա ասանք միներ բաբա ասանք միներ իրավունք չունիք չլավոր աստծո անես կգիշնե մեր վրա ժողովուրդ աստծո անես կգիշնե պիտ բացվենք եւ պիտ հարգենք մեր ծնողներուն
Ոչ թե այնպեսի բաներ պիտնենք, որ մեր ծնողները մեզ մե թողան, վախնան, հաշիվնիսն են։ Մենք պիտ թողանք եւ մենք պիտ վախնանք իրենց մե, որովհետեւ իրենք մեր վրա գարկված օծություն են սիրելիս։ Արթնանք մեկ հատ։ Չեմ գիտեր աս խոսքը որ ուներ Աստված ծրավ սրտիս իմ։ Մամաներ, բաբաներ, թուղալ, եւ եթե այն բանը գա, վախը գա, աշխատեցեք ձեր վրա եւ ձեր զավակներուն մեջի այն թիվային բանը, որ գա, քանտեսեք, աղոթեցեք անորոշ, ադի այդպես մի չի լա։ Զավակները հաշիվը պիտի ունենան ծնողներուն։ Ոչ թե ծնողները։ Չեմ ասել, որ յետ կգրտնեմ, ոչ թե այն ահով թողով ծառնենք, ոչ։ Ճիշտ կհասկանաք, չէ՞, բալանս։ Ամեն։ Հալելույա։ Գյանքի խոսքերով լեցնենք մեր գյանքը։ Հավատքի խոսքերով լեցնենք մեր գյանքը, մեր դուները։ Թող մեր դունը մտնող մարդը գիտնա, որ հոն հավատքի մտնոլորտ կա, հավատքի եւ գյանքի խոսքեր կան։ Մենք եւ մեր սերունդները պիտի ժառանգենք երկնքի արքայությունը։ Մենք եւ մեր սերունդները կպատկանենք Հիսուս Քրիստոսին, եւ մենք միայն եւ միայն թուր կփանանք մեր խոսքերով Աստծո եւ իր հրեշտակներուն։ Ամեն։ Հալելույա։ Եկուր ամեն սրտով շնորհակալ եղիր Աստծո, զափարի Աստծո, որ ինքը այսօր մեզ խոսք ըրգեց։ Հալելույա։ Ամեն։